Երեխաների նկատմամբ անտարբերությունը ապագայի դեմ հանցանք է։ Հատկապես ուշադրության կարիք ունեն խոցելի խմբերում հայտնված երեխաները, որոնք մշտապես ոստիկանության ուշադրության կենտրոնում են։ Հերթական միջոցառումը դեկտեմբերի 23-ին էր։ Հայ օգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոնի երեխաները հյուրընկալեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության անչափահասների գործերով բաժանմունքի ծառայողներին՝ Ձմեր Պապի և Ձյունանուշի ուղեկցությամբ։ Երեխաները ներկայացրին իրենց երկնուպարը, պատրաստած ներկայացումը։ Հետո եկավ Ձմեր Պապի ու Ձյունանուշի հերթը։ Նվերներն ու բարեմաղթանքները ժպիտ պարգևեցին երեխաներին։ Գոհ էին նաև ոստիկանները, ամանորի տոներին ընդառաջ երեխաների օրը տոն դարձնելու համար։